Հարց եմ ուղում, ժողովուրդ ջան, ձեզ։ Ինչու եք այսօր եկել եկեղեցի, ինչու եք եկել պատարագի։ Այս հարցը այսօրվա ավետարանական հատվածից էր։ Մարդիկ գնացին Հիսուսին փնտրելու, տեսան այնտեղում, ուր հացը բազմացրել էր, չկա, եւ նավակներ նստած գնացին փնտրելու, եկան ի վերջո Կափառնայումում գտան Հիսուսին։ Եվ հարցնում են, ասում են, Տեր, դու երբ եկար այստեղ։ Իսկ Հիսուս ինչպես էր գնացել, նավակ չկար, ծովի վրա քայլելով էր անցել ծովը։ Հիմա հարցնում են, երբ եկար այստեղ։ Եվ Հիսուս մի անգամից այս կարևոր հարցն է դնում իրանց առաջ։ Ասում է, ինչու եք ինձ փնտրում։ Դուք ինձ չեք փնտրում նրա համար, որ նշաններ եք տեսել, այլ նրա համար եք դուք ինձ փնտրում, որ կերակ են հացից ու կշտացած, որ ձեր փորը լցվեց։ Եվ Հիսուս շատ կարևոր բան է ասում։ Ասում է, գնացեք, աշխատեք, ոչ թե կորստական կերակրի համար, այլ այն կերակրի, որ հավիտենական կյանք է պարգևում մեզ, որը կտա Հայրը Աստված։ Ուրեմն, մենք ինչ ենք փնտրում, մենք ինչի ենք եկել եկեղեցի, մեր փնտրտուքը ինչ է, ամենատարբեր մարդիկ ամենատարբեր բաների համար են եկել։ Մեկն եկել է, որ Աստված իր կյանք օրհնի, մեկն եկել է, որ Աստված իր հիվանդությունից իրեն ազատի, մեկն եկել է, որ ձախորդությունների ու փորձությունների մեջ է, Աստված ուզում է այդ վիճակից, ինքն ուզում է, որ Աստված իրեն այդ վիճակից հանի, մեկն եկել է իր երեխեքի համար, մեկն եկել է իր ծնողների համար, մեկն եկել է ամուսնու համար, մեկն եկել է կնոջ համար, մեկն եկել է տուն ունենալու համար, մեկն եկել է չգիտեմ, ունեցածը կորցնելու համար, մեկն եկել է իր մեղքերի թողության համար, ամենատարբեր բաների համար։ Այսինքն, ինչի համար մենք այս աշխարհի մեջ ապրում ենք, այտենց էլ եկել ենք։ Ինչի կարիք մենք ունենք աշխարհում, ըստ մեզ, դրա համար էլ եկել ենք։ Եկել ենք, որ մեր հոգսը, մեր մտածումը, մեր պետքը, մեր կարիքը դնենք Աստծու առաջ։ Մենք չենք կարող մի ուրիշ բանի կարիք ունենալ, մի ուրիշ բանի համար գալ Աստծու առաջ։ Մենք ամենախիստ, ամենաանհրաժեշտ բանի համար ենք գալիս Աստծու առաջ։ Եթե մենք հացի խնդիր չունենք, չենք գալիս ասում, Տեր Աստված մեզ հաց տուր այսօր։ Բայց այն մարդը, որը խիստ հացի կարիք ունի, գալիս ասում է, Տեր Աստված իմ մի կտոր հացը տուր այսօր ինձ։ Բայց Հիսուսն ասում է, գնացեք, աշխատեք, ոչ թե կորստական կերակրի համար, այլ հավիտենական կյանքի կերակրի համար։ Այստեղ կյանքի, նպատակի և կյանքն ապրելու ճանապարհի մասին է խոսքը։ Ինչ է կորստական կերակուրը, ինչ է հավիտենական կյանքի կերակուրը։ Ասեմ ինչ է, դուք այս մասին գիտեք, Իսահակ նահապետը երկու որդի ուներ, մեկի անունը Եսավ էր, մյուսի անունը Հակոբ։ Եսավը Անդրանիկն էր, Հակոբը կրտսերը։ Անդրանիկ ոչ թե ավագ առումով, նաև ավագ էր, բայց Անդրանիկ, որ իր հոր օրհնությունը եւ ժառանգորդը ինքը պիտի լիներ։ Անդրանիկ էս է նշանակում։ Անդրանիկ նշանակում է, որ աստվածային օրհնությունը հայրը պիտի փոխանցեր իր Անդրանիկ որդուն։ Եսավին, Հակոբը կրտսերն էր։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Օրերից մի օր Հակոբը շատ մեծ փափագ ուներ, ինքը դարդ էր անում,
Ինքը հոգս էր անում, ինքը տանջվում էր, թե ինչու ինքը անդրանիկ չի։ Եվ ինքը մեծ նախանձավորությամբ փափագում էր անդրանիկ լինել, ինչի համար, որ Աստծո օրհնությունը իր վրա լինի, որ հայրը իր հայրական օրհնությունը իրեն շնորհի, որպես անդրանիկ, այլ ոչ որպես կրտսեր։ Բոլորին էին օրհնում հայրերը, բայց հատուկ օրհնությունը անդրանիկին էր գնում։ Եվ Հակոբ Էզբանի նախանձավորն էր։ Եվ օրերից մի օր ինչ եղավ։ Եսավը որսից եկավ տուն, սոված, շատ սոված, եւ Հակոբին ասում է, այդ որ ապուր է սեփել, մի աման կտաս այդ ապուրից ուտեմ։ Հակոբ առիթ օգտագործեց։ Ասեց, Եսավ, իսկ համաձայն ես, դու քո անդրանկությունը տաս ինձ, ես քեզ տամ ապուրը։ Եվ Եսավն ասեց, սովից ուշքս գնում անդրանիկությունը ինչի սապեք, դու ապուրը տուրից։ Համաձայնվեց եւ իր անդրանիկությունը մի աման ապուրով վաճառեց եղբորը։ Եվ այդ օրվանից Աստված Հակոբին անդրանիկ համարեց, Եսավին ոչ անդրանիկ։ Հետո Եսավը զղջաց, արտասվեց, բայց արդեն ուշ էր, արդեն ծախել էր։ Ժողովուրդ, կորստյան կերակուրը այդ մի աման ապուրն էր, հավիտենական կերակուրը անդրանիկությունն էր։ Այսօր մենք ինչի համար ենք ապրում, մի աման ապուրի, թե Աստծո օրհնության։ Այսօր ինչն է մեր նպատակ, եկեք մտածենք այս մասին, ես մտածեմ, Ժորժ ջան, լուրջ խնդիր կա, մենք բերանով ասում ենք, բայց սրտով ու կյանքով այդպես չենք։ Կորստյան կերակուր եւ հավիտենական կյանքի կերակուր։ Ավետարանն ասում է, մարդը երկու տիրոջ չի կարող ծառայել, եւ Աստծուն եւ մամոնային։ Մեկին պիտի ծառայի, մյուսը պիտի ատի, կամ մյուսին պիտի ծառայի, այն մյուսին ատի։ Դե հիմա եկեք մի բան հասկանանք։ Իրականում մենք մտածենք, ամեն մեկս մեր մեջ, առաջերտին ինձ է վերաբերվում այս մտածումը։ Ես ինչն եմ ավելի սիրում։ Աստծուն եմ ավելի շատ սիրում, թե փողը, արծաթը, նյութը։ Լուրջ խնդիր է։ Երանի նրան, ով որ հենց հիմա համարձակ կարող է կանգնել ասել, միանշանակ ես այդ հարցի պատասխանը տալիս եմ, որ ես Աստծուն եմ սիրում, իմ համար փողը, նյութը նշանակություն չունի։ Երանի ձեզ։ Ուրեմն Ժորժ ջան, լուրջ է խնդիրը։ Այս կյանքը մեզ տրված է ոչ թե կորստյան կերակրի համար աշխատելու, այլ հավիտենական կյանքի կերակրի համար աշխատելու, փրկության համար, երկնքի արքայության համար, բայց մենք թողած ճշմարտության ճանապարհը գնում ենք ստի ճանապարհից։ Ստի ճանապարհը սատանայի ճանապարհն է, որ խաբեց, գայթակղեց, ասեց, ինչ գործ ունեք, Աստծուն եք լսում, եկեք կերեք, խմեք, շատ համեղ պտուղ կա ստեղ։ Եվ մենք, մեր նախահայրը, ու իրանից հետո մենք բոլորս թողեցինք Աստծո պատվիրանը եւ դառանք դեպի սատանան։ Եվ գնացինք հաճելի պտուղն ուտելու ճանապարհով, ցանկալի բաների հետևից եւ Աստվածասեր դառնալու փոխարեն դարձանք ցանկասեր։ Եվ կորցրինք Աստծո շնորհը, կորցրինք հավիտենական կյանքն ու երկնքի արքայությունը։ Եվ Քրիստոսն ասում է.
Գնացեք աշխատեք ոչ թե կորստյան ենթակա կերակրի համար, այլ այն կերակրի համար, որ մնում է հավիտենական կյանքի համար, որ մարդու որդին կտա ձեզ, քանի որ նրան իր կնիքով հաստատել է Հայրը Աստված։ Նրան ասացին. ինչ անենք, այս էլ կարևոր հարց է, մենք այս հարցը միշտ տանք մեզ, ինչ անենք, որ Աստծո ուզած գործերը գործենք։ Լավ, Աստված մի բան է ուզում, ինչ անենք, որ Աստծո ուզածով ապրենք, ինչ անենք, որ մեր կյանքը Աստծո ուզածի պես լինի, եւ մեր Տիրոջ պատասխանը Աստծո ուզած գործը այս է, որ հավատակ նրան, ում նա ուղարկեց, այսինքն Հիսուս Քրիստոսին։ Էս է ուզում, Աստված շատ բաներ չի ուզում, մենք այս բանը թողած Աստծուն, Աստծու որդուն հավատալը տարբեր բաներ ենք ձեռնարկում, էս ենք անում, են ենք անում, մենք ենք անում, են ենք անում, հլը մեկը հարցնի, ասի, հլը մի րոպե սպասի, եղբայր, հավատում ես, կասենք հա հավատում ենք, բայց պիտի ասի քո գործերը հեչ նման չի հավատքի գործերի։ Աստված ասում է, ով որ հավատում է, սենց պիտի անի, բայց դու տես չես անում։ Ով որ ինձ հավատում է, ով որ ինձ սիրում է, պարտավոր է իմ պատվիրանները պահել, դու չես պահում պատվիրանները։ Բա ինչ պիտի լինի, բա ոնց պիտի լինի։ Եվ ասում է հավատա նրան, ում Աստված ուղարկեց, եւ սրանք ինչ ասեցին, մեջտեղ բերեցին, ախր ինչ պիտի անես, որ մենք հավատանք, ինչ պիտի տեսնենք քեզանից, որ հավատանք, եւ մեծ գործ են առաջ բերում, ասում են այ օրինակ, Մովսեսը երկնքից մանանա իջեցրեց, հիշում եք անապատում 40 տարի, երբ իսրայելացիները դեգերում էին, հաց չկար, անապատով քայլում էին, ինչ այնքան տրտնջացին, Մովսեսն էլ աղոթեց, Աստված երկնքից մանանա էր տալիս ամեն օր եւ երկնքից հաց էր իջնում, իրանք ուտում էին։ Ասում է, այ Մովսեսը երկնքից մանանա իջացրեց, կերանք, այ Մովսեսին հավատում ենք, դու ինչ ես անելու, որ մենք քեզ հավատանք։ Հիսուսին են հարցնում։ Եվ Հիսուսն ինչ է պատասխանում։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, Մովսեսը չէ, որ ձեզ երկնքից հաց տվեց, այլ իմ հայրն է, որ տալիս է ճշմարիտ հացը երկնքից, որովհետև Աստծուց է այն հացը, որ իջնում է երկնքից եւ կյանք է տալիս աշխարհին։ Այսինքն Հիսուս խոսում է ուրիշ հացի մասին, ոչ թե մանանան, որ ժամանակավոր կորստյան կերակուր էր, ձեր ստամոքսի համար էր, այլ հավիտենական կյանքի հացի մասին է խոսում։ Կյանք է տալիս աշխարհին։ Նրան ասացին. Տեր, ամեն ժամ այդ հացը տուր մեզ։ Եվ Հիսուսն ասեց. Ես եմ կենաց հացը, ով դեպի ինձ գա, քաղց չի զգա, եւ ով ինձ հավատա, երբեք չի ծարավի։ Բայց ես ձեզ ասել եմ, թե ինձ տեսաք եւ չեք հավատում։ Ուրեմն Քրիստոսն ասում է, ես եմ կյանքի հացը, ձեր քաղցն ու ծարավը միայն ինձնով պիտի հագենա։ Իմ վարդապետությամբ, իմ ավետարանով, իմ ուսմունքով, իմ շնորհով, վերջապես իմ մարմինն ու արյունը ճաշակելով, որ հիմա սուրբ սեղանի վրա է։ Ժողովուրդ ջան, ուրեմն այսօրվա այս ավետարանական հատվածի խնդիրն է, ինչ եք փնտրում, ինչն է ձեր կյանքի նպատակը, կորստական կերակուր, թե հավիտենական կյանքի կերակուր։ Որն է այն գործը, որին մենք պիտի ծառայենք, որն է մեր կյանքի գլխավոր գործն ու նպատակը, ինչ որ բաներ գտնել, ճանաչել աշխարհի մեջ, թե հավատալ նրան, ում Աստված ուղարկեց, մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Գիտեք, իրականի մեջ
Մենք քրիստոնյաներս գոնե այդ ծայրահեղ վիճակի մեջ չենք, որ ասենք, չէ, մենք մենակ մարմնի կերակուր ենք փնտրում։ Մենք մի քիչ էլ հոգևորն ենք փնտրում։ Բայց ամբողջ խնդիրը ստեղ է, որ մենք ուզում ենք, որ երկուսը իրար հետ գնա։ Նույնիսկ շատ հաճախ այս մարմնավորին առաջնություն ենք տալիս տարբեր տեսակի բացատրություններով եւ պատճառաբանություններով։ Այս հոգևորը տկարացնում ու թոլացնում են։ Ասում են, բայց դե չէ որ ապրել է պետք, չէ որ ընտանիք ունենք, չէ որ երեխեք ունենք, չէ որ էս ունենք, չէ որ այն ունենք, չէ որ վարկ ունենք, չէ որ չգիտեմ հիվանդ ունենք, չէ որ նպատակ ունենք, չէ որ ուսման վարձի խնդիր ունենք, չէ որ չգիտեմ ինչ ունենք, եւ ասում ենք դե դրա համար մենք պիտի շատ զբաղվենք կորստյան կերակրով եւ մի քիչ էլ առանց հոգու չի լինի, մի քիչ էլ հոգով պիտի զբաղվենք, մի քիչ էլ հավիտենական կյանքի կերակրով պիտի զբաղվենք։ Ավետարանն ասում է, թերահավատ, ես որ թրջուններին կերակրում եմ, դաշտի գազաններին պահում եմ, ձեզ չպիտի պահեմ, որ դուք մի քիչ էլ եք անում։ Ուրեմն չեք վստահում, ուրեմն չեք հավատում, որ ես ձեզ որ հողից արարել եմ, որ ես ձեզ իմ պատկերը, իմ նմանությունն եմ տվել, որ ես ձեզ կարգել եմ տիեզերքի թագավոր, ուրեմն ձեզ մի կտոր հացը եւ մի բաժակ ջուրը ես պիտի չտամ ձեզ։ Պիտի թողնեմ այտենց էլ սովից մահանակ, դե եթե չեք վստահում, գնացեք ձեր խելքով, ձեր խնդիրները լուծեք, կարաք լուծել, այսենց ենք լուծում, մենք չէ մենակ, ամբողջ աշխարհը սենց է լուծում, ամբողջ աշխարհը ինչի մեջ է, խնդիրների մեջ, ինչ խնդիրների մեջ, անօրենության, անհավատության, կռապաշտության, մարդահաճոյության, արծաթսիրության, ագահության, դավերի, անօրենությունների, անիրավությունների մեջ է։ Եթե դուք երես եք թեքել ինձանից, գնացեք տեսնեմ դուք ինչ պիտի անեք։ Այդ դեպքում դուք սկի ձեր օրվա հացը չեք կարողանալու վաստակեք։ Ամբողջ օր աշխատելու եք, դատարկ նստելու եք, որտեղ Աստծո օրհնությունը չկա ձեր արածի մեջ։ Ժողովուրդ ջան, Քրիստոսի խոսքերը մեզ են ուղղված։ Գնացեք, աշխատեք, ոչ թե կորստական կերակրի համար, այլ այն կերակրի համար, որ հավիտենական կյանք է տալիս մեզ ամեն։